Արամիձան Հայաստանի Պետական Հեռուստակային լրի հերթական թողարկումն է Փարեփզիմ։ Արևելյան Հայաստան դատական հայցեր հետ կան չէ եւ գահաստատ է փակվում իրավունքը։ Ինչ կներգացնել մի Ալմատային հռչակագիրը մաս 3։ Արդյոք Ռուսաստանը ճանաչած է հայ ուդեմ իրականացված ցեղասպանությունը։ Եվրոպական միությունը հաստատել է առաջարկն արցախցիներուն։ 82-ամյա քաղաքացի Ստեփան Ագետենան հետ գործ է 27 սեպտեմբերին։ Մենք Իրանի հետ անհամաձայնություն ունենք շատ հարցերու մեջ, բայց Հայաստանի հետ կապված հարցով համաձայն ենք Ֆրանսիա թե Իսպան։ Մշակութային ցեղասպանություն Ստեփան Ագերտին մեջ։ Արևելյան Հայաստան դատական հարցերի հետ կգանչի եւ գահստատե փակվին իրավունքը։ Վերջին մեկ շաբաթվա ընթացքին Արևելյան Հայաստանի մամուլի մեջ կշրջանառվեին լուրեր, որ հայկական կողմ համաձայնած է կատարել փակվի հերթական հանրային հետ պահանջը։ Այն է միջազգային փոլորացիաների ներգրավված փակվին դեմ հայցեր են հրաժարվել։ Ընդ որում փակուն չի հրաժարվել իր հայցերեն, սակայն Արևելյան Հայաստանի վերնախավը հրահանգած է հայկական կողմի պատասխանատուներուն պատրաստվել դիմումներ, որ հրաժարեն փակվին դեմ ներգրավված հայցերեն։ Փորձագետները դեռ 2021 թվական սկիզբը կգրեին, որ Արևելյան Հայաստանի կառավարությունն անանգ կգազմի միջազգային թաթաներ ներգրավող հայցերը, որը բացառվեն հայկական խաղաղական իրավունքները եւ փակուն հանգարճ մեղադրվի ուժի գիրառումին, ագրեսիան եւ բռնազավթումին համար հարցերի դարկումի միայն հումանիտար ելույթով եւ ճանաչվի փակվին իրավունքը։ Հայկական իրավունքները սակայն այնքան ագնհայտ են, իսկ փակ իրավունքներն այնքան զորեական, որ նույնիսկ նման ձևով կազմված հայցերը կհակասեն Ալիև Փաշինյան-Պուտին Էրդողան պլաներին եւ կսպառնան փրել հայկական իրավունքների ճանաչման եւ փակ դատապարտմանը։ Հոդվածին շարունակությունը կնակ արդարպես նոմինատիվին գայքը։ ԱԲՀ-ը ստեղծելու մասին 1991 թվական 0 դեկտեմբեր համաձայնագիրին եւ Ալմաթային 1991 թվական 21 դեկտեմբեր հռչակագրի մեջ ամրագրված տարածքային ամբողջականության եւ սահմաններու անցառնային խլության հարկման դրույթը որևէ առնչություն չունի հարցի հետ, թե որոնք են ԱԲՀ անդամ պետություններու միջև գործող սահմանները եւ թե ինչ տարածքում կգերազանցկամ պետությունը։ ԱԲՀ անդամ պետությունները իրարու սահմանները ճանչած են միայն 93 թվական 22 հունվար ընդունված ԱԲՀ կանոնադրության, որոնքով չի եղած փակուն։ Ալմաթային հռչակագրի մեջ արդարացված սահմաններով անցնող խլության հանգման դրույթն ունի հստակեմյան նշանակ բավանդակություն եւ երեւութիամ դարձքան ամբողջականության սկզբունքին կարևոր դարեր է մեկնել։ Սահմաններով անցնող խլության սկզբունքը կվերաբերի բյուջեների միջև գոյություն ունեցող իրավական կամ փաստացի սահմանների նկատմամբ ոտնցուկության արգելքին։ Սահմանների վիճելիության պայմաններում անկարգել է սահմանագից բյուջեներուն սահմանային վեճը լուծի լուրջի կորցադրումի միջոցով։ Սահմաններով անցնող խլության սկզբունքի բավանդակություն կներառի բյուջեներու բարդավորությունը, հարգելու արկա սահմանագծի տեղը եւ փլուջտալու սահմանագծի կամայական տեղաշարժը տեղը։ Սահմանագծի հատումը առանց համապատասխան թույլտվության կամ սահմանված կանոններին դուրս։ Անաև գներարը յուրաքանչյուր ինքնիշխան պետության իրավունքը վերահսկելու սահմաններու հատումը մարդոց եւ տրանսպորտային միջոցներու կողմեն։ Ասպիսով, ինչպես տարածքային ամբողջականության հարգման սկզբունքը, անանգա սահմանները անցնում են խլության կամ անխախտելության սկզբունքը, որևէ գերպատասխան չեն տված եւ չնալը գրծված տալային հարցին, թե ո՞ն է տվյալ ինքնիշխան պետության տարածքը եւ ինչ կմտնի ա տարածքին մեջ։ Հետևաբար Ալմաթային հռչակագրեն որևէ գեպ չի բխել, որ Երևանը ճանաչած է Արցախին պատգանելության փակվին։ Հայ ուդեմ իրականացված ցեղասպանության առնչվող իրավական հետազոտությունների իրականացման անհրաժեշտությունը հայ իրականության առջև զարացած ամեն լուրջ մարդահրավերներ է մեկնել։ Դարադեսակ հրագայական եւ ենթակայական պաշտոնյալ երկար տարիներ հայ ուդեմ իրականացված ցեղասպանությունն առնչվող հիմնահարցերի դրակված են հիմնականը պատմական փաստը ռևոլյուցիան լուսի ներքո, ինչը թույլ տված փաստայտելու գնահատելը ցեղասպանության երևույթի ադոր հետևանքները բոլոր փակացուցիչ փոխվոգացած էությունն ու փոխանդակությունը։ Հայր ու դեմ իրականացված ցեղասպանության զոհերու ոգեգոճման 100-երորդ դարարողությունը պարզապես թիվ չէ։ Անանպատկառության, անպարտավանության, ադելության սահմանագիծն է մարդասպաններու ժառանգներու, բռնավորներու, դիակապուտներու, ինչպես նաև այն պետություններու և մարդոց, որոնք աշխատեն անդեսիլ այդ սոսկալի ողբերգությունը։ Գամիշն ավելի վատ է թիմակայել և ժխտել այն փաստերը, որոնք արյամբ են գրանցված պատմության ուժադախտակի վրա։ Հոդվածի շարունակությունը կնակ արդարպես նոմինատիվին գայքը։ ՄԱԳ-ի մարդիրավունքների խորհրդի 55-րդ նիստը Եվրոպական միության պատվիրակության ներկայացուցիչն ելույթի մեջ առնդրացած աշխարհի տարբեր կետերը մարդիրավունքների իրավիճակին, հատիվը փակվի կողմեն Արցախին մեջ իրականացված էթնիկ զդմանը։ Հայդարության մեջ մասնավորապես գասվի Եվրոպական միություն գտգծել շարունակական աջակցությունը Հայաստանի եւ փակվի միջև գային ու դեպական խաղաղության հաստատմանը, որը հիմնված է ինքնիշխանության, սահմաններու անցեռնմխելության եւ դարձքան ամբողջականության ճանաչման սկզբունքներու վրա։ 91-ի Ալմաթային հռչակագրին իրենց հանձնարարության համաձայն
Եմելյովին հավատարիմ կմնա Բրյուսելին գաղափարման գործընթացի միջոցով, նպատակին ուղղված չանքերը թյուրացնելուն և կողմերուն գոչ կնե բարեխղճորեն ներգրավել գործընթացին մեջ։ Եվրոպական միություն հավասարապես կընդգծի Արցախին հայերի իրավունքների և ավանդագության ապահովման, ինչպես նաև փախստականներու և դեղահանվածներու Արցախ գամավոր անվտանգ արժանապատի և գայուն վերադարձին համար պայմաններու ստեղծումը։ Մասնավորապես իրենց տուներու մեջ արժանապատի ապրելու իրավունքը առանց ահաբեկման կամ խտրականության։ Բացի այդեղի բնակչության մշակութային ժառանգությունը և սեփականության իրավունքները պետք է արդյունավետորեն պաշտպանվեն և վերաշխավորվեն։ Բացի այդ, չափազանց կարևոր է մանկի արդարադատության միջազգային թատանի հրամաններ լիարժեք կատարումը։ Եվրոպական միության ներկայացուցիչը հաշվիչի առնել, որ Արցախին բնիկային բնակչությունը ինքնիշխանների տարածքին վրա համաձայն իր ընդունած բնիկ ժողովուրդների իրավունքներու մասին հռչակագրին։ Խռան շփոթ գդիր է։ Սեպտեմբերյան թեփքերն ու ադրոն ընթացքին դեղնութաձ իրադարձություններն ու քաղ թե Էմիրյանների ու ընտանիքին ավելի քան 5 ամիս հանգիստ չեն տված։ Արև Էմիրյան լրակողների հյուրացրույցի ընթացքը խոսած է 42-ամյա Քավրուշային մասին, 27 սեպտեմբերին գվորոնվի։ Արև Էմիրյանը նշած է, որ հայրը ողջ կյանքի մեջ ապրած է Մարտունու շրջանը, մասնագիտության փուժակ է, ուստի մասնագիտական ողջ կարողությունը ծառայեցուցած է Արցախին աշխատելով Մարտունու հարակից բնակավայրերի բուժհաստատություններու մեջ։ Պատերազմներ ժամանակ միացած է զինվորական հոսպիտալի իր գործընկերներուն ու փրկիլ հարյուրավոր կյանքեր։ Հեղինակը երկու քիրքի է, որոնց մեկը նվիրված է սպիտակ բանակի ընկերներուն, մյուսը հրոսապատումներ է վերագրված։ Դուստը լրակողներն ասած է, որ 27 սեպտեմբերի կեսօրին Քարբուշան իմանալով, որ Ստեփանակերտի մեջ հացի մեկ փուրգ աշխատի որոշած է գտնելու հաց Բելաբաստանի մեջ գտնվող բնակիչներուն։ Գնացած է ու չի վերադարձած։ Անոր ընտանիքի անդամները Ստեփանակերտի մեջ բոլոր համապատասխան կառույցներում տեղեկացուցած են Քարբուշանին անհետ գորելու մասին։ Բոմբները նախաձեռնած, որոնք սակայն արդյունք չեն տված, քանի օրեն անոնք եւս կտեղափոխվին արևելյան Հայաստան։ Արևեն գսե, որ ինքն ու քույրը աստեղ են դիմած են այն ժամանակ դեռ Արցախ մնացած փրկարարներուն երկ կարմիր խաչին։ Սյունիքի եւ Այստորի մարզերը քրանցված Արցախցիներու դվյալները ներունականացված փնտրված Հայաստան գործող բոլոր խնանքի կենտրոնները, սակայն ոչ մի դրական պատասխան։ Արևնուքուն ամենանշանակությամբ հետևած են Ստեփանակերտի մեջ գտնվող Արցախցիներու մասին փաստիկով են հրապարակված կադրերը, հորը չեն տեսած, որևէ մեկը չեն նմանեցուցած։ Գամի խաչի աշխատակիցներն ու Մարտունյանը են գնացած Մերդուն, որևէ հետք որևէ տեղեկություն ցավոք առայժմ չկա, ասաց է Արև Էմիրյան։ Մենք ազատության ոլորտներով դեսանկունեն չենք մտածել, մենք մտածենք յուրաքանչյուր պետության իր ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության պաշտպանելու իրավունքին դեսանկյունել։ Այսօր մասին լրակողների ուզուրույթը նշած է արևելյան Հայաստանի մեջ Ֆրանսիա արտագաղթ և լիազորդ Իսպան Օլիվիե դե Կոնտինին անդառնալով անոր, որ Բաքուն ակտիվորեն զենք գնե Անկարային, Իսրայելեն և այլ երկրներին, միշտ ռալիե Ֆրանսիան կմեղադրի Հայաստանի զինելու և Կովկասի դաշտաշրջանը լարվածություն սարածման սպասելու մեջ։ Որոշմամբ շրջանակները նաև դեսագետ կհայտնեն, թե Եվրոպական միությանի դեմս Ֆրանսիա այսպիսով կցանկանա հարավային Կովկասի մեջ թուլացնել Ռուսաստանի ներդրագատարությունը։ Եվ այդ իրականը ոչ միայն Ֆրանսիայի համար է մտահոգիչ նախորդ քանի մտարիներուն Հայաստանի հարևանությունը, Իրանը եւ շատ անգամ մտահոգությունը հայտնած Հայաստանի ինքնիշխանության եւ դրական ամբողջականության առումով։ Մենք Իրանի հետ անհամաձայնություններ ունենք շատ հարցերու մեջ, բայց աս հարցն է, որ համաձայն ենք։ Եվրոպական մեջ մակին բոլոր անդամությունները պետք է համաձայնեն այս հարցով, որովհետև մակի կառավարության ներքո մակին բոլոր անդամ երկրները կճանչնան եւ պետք է աջակցեն անդամ երկրներու ամբողջականության ու ինքնիշխանությանը։ Այդ ընդհանուր բարդավորությունը, ինչ կվրաբեր է փակվի հայտնած մտահոգություններու անոն գրան վստահալալ, որ համագործակցության տեսակը ցակավորումներով տեսակները, որոնք մենք դրամատրենք Հայաստանի ուղված են երկրի պաշտպանությանը, այդ զուտ պաշտպանական է։ Լավ օրինակ մեփերեմ, երբ մենք խոսենք օթային պաշտպանության մասին, եթե դու մուտք չգործես Հայաստանի օթային տարածք, թող երբեք չես փախվեր Հայաստանի օթային պաշտպանությանը, այդ պաշտպանական կարողություն է, ասաց է Թեսպանը։ Անոր խոսքով Հայաստանի հետ պաշտպանական համագործակցությունը Հայաստանի ինքնիշխանության անոր տարածքին ու ժողովուրդը պաշտպանելու մասին է, եւ աթեն սկզբեն հստակ նշված այն ամենը, ինչը մենք մատակարարենք, զենք, սակավորումներ, վերապատրաստումները կհամապատասխանեն այդ նպատակին։ Ալիևը, որոն Արցանի որդի կանվանեն, քանի որ իր ամբողջ եգիրը կոչված եւ աշխարհին շարքում վայրեր հեղեղած է հոր հեյդարային արցաններով, Արցախի մեջ արձաններ կոչնչացնի։ Ինչպես կհայտնի Հայկի մշակույթի օբուսմենը, Փակուն կշարունակե պետական մակարդակը ոչնչացնի Ստեփանագերդի մեջ տեղադրված արձանները։ Ադրբեջանական վանդալիզմին հերթական թիրախ դարձավ հայ մեծ քրող լուսավորիչ Խաչատրաբովյանին արձանը։ Արձանը կգտնվեր քրողի նամը քրող դպրոցին Փակը։ Նոր ավարտին կունկների գերք հայրենիք Սևակ Խանագյանին կատարմամբ։ Մացեք բարյավ։ Սուրբ աղոթքի օգնությամբ մեր Արցախում